Թուրքիայի վարչապետ Բինալի Յիլդիրիմը հաստատել է, որ պետական մարմինները ձերբակալել են նոր տարվա տոնախմբության ժամանակ Ստամբուլի գիշերային ակումբում հրազենային հարձակման միջոցով 39 մարդ սպանելու մեջ կասկածվող անձին։ Ահաբեկիչը, ով նոր տարվա գիշերը հարձակվել էր գիշերային ակումբի վրա, ձերբակալվել է Ստամբուլում ոստիկանական գործողության արդյունքում։ Նա այժմ հարցաքննության մեջ է։ Ավելի վաղ թուրքական լրատվամիջոցները հայտնել էին, որ հրաձգության իրականացնողը եղել է Աբդուլկադիր Մաշարիպովը, ասելով, որ նա ձերբակալվել էր Ստամբուլի Էսթուրթի շրջանում։ Ստամբուլի քաղաքապետ Վասիպ Սահինի խոսքերով Մաշարիպովի մատնահետքերը համընկնում են կրակ բացած Ահաբեկչի մատնահետքերի հետ։ Վերջինս ծագումով Ուզբեկստանից է, նա վերապատրաստվել է Աфghanստանում եւ կասկածվում է, որ Թուրքիայի մուտք գործել 2016 թվականի հունվարին։ Սահինը նաև հավելել է, որ հարձակումը իրականացվել է Դաեշ ահաբեկչական խմբավորման անվան տակ։ Խմբավորման զինյալները հարձակման համար պատասխանատվությունն իրենց վրա էին վերցրել, այն կապելով Սիրիայում Թուրքիայի իրականացրած գործողություններին։ Ավելի քան 40 այլ օտարազգի մարդիկ էին ձերբակալվել այս հարձակման մեղավորի որոնումների ժամանակ։ Թուրքիայի փոխվարչապետ Նուման Կուլտումուսը Թվիտերի իր էջում շնորհավորել է ոստիկանությանը, գրելով, թե ահաբեկչության և դրա հետևում կանգնած ուժերի դեմ Թուրքիայի պայքարը կշարունակվի մինչև վերջ։ Ստելլա Գրիգորյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։